Ես ողջունում եմ իմ հայրենակիցներին, այսօր հանդիպել ենք մեր լավ բարեկամ Արմեն Չիբուխյանին, բարև Արմեն, ողջույն, ողջույն։ Արմեն, թեմաները շատ են, բայց գիտեմ որ բոլոր թեմաների շուրջ դրեթե քո Թե մայով իր կարծիքեք ասի չէ որ Հայաստանը լ아 համարվում ժողովրդավարական պետություն։ Հա, հեսա կդատապարտի ու միաթել Պուտինին ասի հанցագործ, բա չէ։ Բայց մինչև մենք սկսենք, էլի մռանու՞մ ես դու։ Պետք է կոճանել մեր հետևորդներին, բաժանորդագրվել, լայքերը դնել, տարածել, չէ՞ որ մեկ ինֆորմացիա պատրաստ մի քիչ փ <li> <li> Եթե ասեմ մի բան կզարմանամ, իհարկե, շատ խիստ կզարմանամ։ Այնքան թե իրանք շատ դիվանագիտորեն կխուսափեն կապաղստան կփախներ այդ հարցերից։ <laughs> Եվ ամեն դեպքում ես պետք է հարցը հասկանամ, սپانեցին թե՞ մահացավ։ Այդ ամենակարևոր հարցն է։ Մեծ հաշվում դրանից բան չի փոխվում, որովհետև մենք Պուտինին հանցագործ ռեժիմի էությունը լավ գիտենք։ Հետաքրքրականն այն է, որ մրաբանին մահացավ ընտրությունների ցառիջ։ Մեկ այլ հետաքրքրական հանգամանք ինչե որ Ռուսաստանը մի հատ ասենք շատ հոգնած տանջված երբալ է որոշել ներդել այն երբարներից են այն որ իրենց թոքշոուներին դնում են որpիսի մնացածը հարցակվեն ծեծ են, են խոսկով էլի նկատի ունեմ մեկ մեկ էլ ոչ խոսկով հա այն որ հակառակ կարծիքը կա հայտնում ու մնացած 65 հոգին ու աուդիտորիայի 300 հոգին հարցակվում են ու սկսում են ծեծել ասենք այդ մեկին դեմոնստրատիվ բաթիշ որպես ցույց տալու որ այ ովոր մեր դեմ հասար հակառակ կարծիքը կասի այս ճակատագրին կարժունանա այ հիմա այդ քիսի կերբաններից մեկին իրենք որոշեցին դեմ տալ որպես նախագահական ծութությունների տեղնացու պարզելու ժողովրդի դրամատրությունները որի անունն է Բորիշ Նաձեժդին։ Իմիջալից եզ ասեմ, որ այդ Բորիշ Նաձեժդինը շատ հետաքրքրական լըբրծուն է, երևույթը այն կարքի լըբրծուն, որ հասցրել e է եւ դառնալ Սերգեյ Կիրիենկոյ ընկերը Պուտինի մտերիմներից եւ նաեւ Բորիս Նեմսովի դիմագիցներից է ելել։ Իսկ դրան հաշվում եք 1 + 1, իսկ դրան արդեն իր այացան մասին դա շատ մեծ բան է խոսում։ Եվ ահա այս լըբրծուն երևույթը, որը կոչվում է Բորիշ Նաձեժդին, ըը سراса հայտարում էր որ էնն էլ շատ զգուշ էնն էլը դեռ որը ասեմ իրականում երբ որ նա գնում էր ռուս լիբերատների մոտ հարցազրույցի որովհետեւ գիտեք այդ կան ըստեղության նույն ֆաշիստներն են մի քիչ կերպանա փոխված ու այլ երկրում հակ այսինքն այլ երկրում ապրող ըը ին ին պոտենցիալ են որ դառնում են իշխանության որպես լիբերալներ հետո դառնում են ֆաշիստ, ասենք։ Օրինակ այդ տեսակներից մեկը ես համարում եմ կա այդպես ասենք, շատ մեծ հարցազրույց 40 օկանոց հարցազրույց տվեց Նադեժդինը ու զուտ հետաքրքրության համար լսեցի այդպես մի լիբերաստի, որի անունը լատինին է։ Եվ Լատենինա եթեր ու ժանըք մարտա ասեց, այսինքն ըստ էության իր ասածներիի ստացվեց որ ոչ մի բանը չի փոխելու։ Այսինքն ըստ իրա, այսինքն, ասենց ասեմ, այնի ինչ որ ինքը առաջարկում էր, Պուտինը ինքը այդ նույն հալմարներ այդ նույն պայմաններով հիմա համաձայն է կանգնեցնել պատերազմը այդ նույն պայմաններով, ոչ մի տարբերությամբ։ Իսկ Պուտինը այսօր այդ նույն պայմաններով համաձայն է պատերազմը կանգնացնել։ Ենթադրենք, բայց դա Ուկրաինային ութերապես ձեռնտու չի, ինքը առաջարկում էր խաղաղ օրինականացնել Ուկրաինայի բաժանումը եւ այլն այսպիսի բաներ, ո? բայց անգամ այդ պարագայում ռուս ժողովուրդը այդ հոգնած կենթանունը ուրանը հերթ էր կանոնն որ ծորագրահավաքը ինչա լսել էր խաղաղություն բառը։ Առանց հասկանալու առանց խորանալու հերթ էին կանգնում ըndորում դա նաև այդ նույն լիբերացնելի շնորիվ էր որոնք սրանց ստացեցին ներկայացնել որպես ֆրկիչ եւ այլն եւ տեսեք ինչ տեղի ունեցավ դերենցավ ունեցա, վտանգավոր մի բան որ ուրեմն պուտինը հասկացավ բայց եթե այս սրանեն այսքան արդեն մի ուրեմն մի շափատում ռեյտինգը 1.2%-ից դարավ 10 հետո փակեցին որտեղ շափատական 5%-ով աճում էր ռեյտինգը հակեցին, որ չիմանան, ինչքան հսրա ռեյտինգ աճում, եւ որից հետո Պուտինը հասկացավ, որ եթե հիմա Նավալնին կոչանի հավակվել, այսինքն տրամադրությունները MP-ին են, են, են երկրում, ինքը կարողալու է խնդիրներ ունենա։ Այսինքն դա հասկացած չէ, ինչն չի դկապեցի։ Սպանությունը, այսինքն մոտիվը գլխավոր, իհաս չկարել պահելու Նավալնին, որտեղ տեսեք, Պուտինին ձեռը տալի պահելու Նավալնին, որին ժողովուրդը չի սատարում, հա որ դի համար ժողովրդ էլ ինքը հանցագործ է սովորական ժողովրդ էլ չի սա թը նա ի՞նչ է դիմադիր հա այն ամենք դա դելենք ժողովրդն էլ կողմ այս հասկացան։ Բայց ահա Նադեժդինի այսինքն ըստ էության Նադեժդինով փորձարկեցին մի հատ ժողոթի դրամատությունները տեսան որ Ռուսաստանի ղեկավարը Քանի որ, տեսեք, այստեղ էլ ներփություն կա, ե, ոչ մեկ չմտածի, թե ռուս ժողովուրդը հոգնել է պատերազմից, խաղություն է ուզում, ой, ой, ինքիش լավն է բան եւ այլն, հանկարծ որբիսի մենք էսպիսի նարատիվները չտարածենք, եթե բացատրենք։ Ինչի է ժողովուրդը գնում Բորիս Նադեժդինի համար հերթ կանգնում մի պարտապաճը, որտեղ Լադա Կալինա էլ չեն баժանում, դուք գիտեք արդեն, վերջացավ շատ արագ, հա։ Հետո մաշտակներ էին բաժանում կանած, մի պա, էդ էլ վերջացավ, հետո սկսեցին ացնել արդեն բանին։ <ýl -bán> հասարակած է կարտոֆիլបាន եւ այլն այս տեսի բաները են տալի հա հետո արդենս այսին դժգոհ էլ ռուսաստանի մայրերը կանայք ոնց այսին չի չհասկացած արդենս մերնում է կարտոֆիլի քան գոնելա դա կալինա գոնե մաշտակ լավ են վերջի ի տարբերակով էլ էսի չա հա ոնց կարելի ասենք մահացած դող փոխարին ընդհանրին մի քանի կիլո կարտոֆիլ տալ էլ եւ այլն էսա խնդրեմ ու դրա համար սքսին բողոք էլ արդեն հետո ռուսական բանակում դուք գիտե դուք հաստատés որ այ� շատ է թմրանյութերը ասենք ինչ են քաշում, ինչ են ծխում, ինչ են ուտում, ինչ են անում եւ այլն։ են... Հետո տեխնիկան ասում է, ուրեմն հաշվին են նորոգում շատ ժամանակ, շատ դեպքերում ուրեմն հրամանատարները ապորինի հավաքում են գումարներ։ այդ բանդարկյալները ապորինի հավաքում են գումարներ, այսինքն սովորական զինվորից, հա։ Եվ այդ 200.000 ռուբլին, որ սրանք ստանում են, ու միչի 200.000 ռուբլին, որ սրանք ստանում են, դուն չի հասցնում որովհետեւ ես ինչքան ուրեմն գերիների հartzաշրջից նայեմ եմ Ուկրաինայից առաջին հարցը որ հետաքրքումա ռուս մայրերին ու կանանց քարտի փողը փոխանցել ես այսինքն կարանք վերցնենք այդ փողը քաշենք արդեն այնտեղ ասումա բանը ոնց էք ինչ էք ինձ ազատեք ասումա լավ քարտի փողը կարանք վերցնենք ասենք կարանք արդեն արդեն դու այդ իրամուկը տվել ես մեզ որ մենք քարտի փող վերցնենք կոդը բանը ուղարկել ես եւ այլ ասիքան փին կոդը باندې կարան կարթեն այս է։ Այս է իրավիճակը։ Իհարկե եկեք այս չգիտեմ կարողaş այդ բացառություններ կան, ես թող ենք էլի, հա։ Կարող ասենք 100 հազարի մեջ ասենք մի 5 հոգի բացառություն են։ Պանչուն եմ ասելու, հա։ Բայց գլոբալ է իրավիճակն է, եւ Պուտինը հասկացավ, որ ես ամեն ինչը տանումա վատ տեղ, եւ արագ պետք է Նովալնից ազատվել, սուղե ու առաջ, եւ ազատվեց։ Աշենյանը մյունխենումը հանդիպումներ է կայացնում։ Պետք է ասել, որ ինձ ուրախացրեց Կոսովեի վարչապետի հետ հանդիպումը։ Բայց դե մի կողմից համ ուրախացրեց, համ էլ մի կողմից գիտենք, որ ել իրենց հերթական արանգում մտնալու խաղերն ա ըլի։ Հիմա մի քիչ ռուսները նեղացրեցին, գնացին Կոսովե դե գիտես Կոսովեի ու ռուսների հարաբերությունը կարծոմա ինքը հետևորդներն են գիտեմ, որտեղ Ստերբիայի դաշնակից Ռուսաստանը, այսպես Կոսովայի հանդեպ լուրջ խնդիրներ է տեսնում եւ սատալում էի դարձում սերբային։ Եվ այս հանդիպումը Կոսովի վարչապետի հետ կարծում եմ մեսիջ էր ռուսներին։ Եվ այնտեղ դու եթե հաւorthagությունը կարդացի, այնտեղ Կոսովի վարչապետն ասում է, մենք երկու ժողովրդներ ենք, որոնք վտանգված են եւ այլն, հա։ Բայց եթե մի քիչ բանով, ուղղեցի Լևոնախտով, ուրեմն չտարապեին, դեր 18 թվականին հերապողություն գալուց հետո կճանաչեին Կոսովում որպես նաեւ նախադեպ մեր Արցախի հապագա մոդելի դրամաոնց։ Իհարկե ոչ, որտեղ Ռուսաստանից որ գջայանանային դրա համար չճանաչեցին։ Իսկ հիմա գնում հանդիպում են Կոսովի վարչապետ։ Բայց ես ավելիքան վստահ եմ, որ հետ են գալու, էլի փորձելու են արangkում մնալ։ Նույն հետartkir հանդիպման մասին մի վեցի ղեկավարի հետ է հանդիպել։ Ահա։ Իսկ մենք գիտենք, որ մի վեցի ղեկավարը հենց այնպես չի հանդիպում։ Երևի մարդկա պետք է բան ասել, բան բացատրել նորից, հա, բայց որ լավ այն'ս մակուր բրիտաներենով էլի թե ինչա սպասվում եթե մեկ շաուրնակ ենք խաղեր տալ։ Երևի Ռիչարդ Մուրնել արտիչի վաստող էլ եւ հանդիպելա ու որտեւ բայց պետքա այս հանդիպմանը լուրջ վերաբերել, սա պաթական հանդիպում չէ, ուրեմն ասելիք կար փոխանցելիք կա վարչապետին ես այդու ամեն ինչ ունեմ կասկածներ որ ալիևին շորսն է հարավիրել գիտես այնպես ջերմ հատուկ հարավիրեց հա եվրոպացիները հիմա ալիևին փորցում են տալ քարտ պլանշ տես դու նկատեցիր որ յակը ժմիկ զեկույցը որից էլ բխելու է եվրոպացիների հետագա վերաբերմունքը ալիևի նկատմամբ հենց արդեն կարճաժամկետ զեկույցը շատ կոպիտ cost-ը Հիմա պատրաստվելու է արդեն երկարաժամկետ հիմնական զեկու հիմնական զեկուցի, այսպես ասենք, հա։ ԱՄՆ-ն երկրորդ անգամ հայտարարելից, որ մենք համաձայն ենք, ընդունում ենք լիա կատար որպես այսպես հերինակություն իակըշ Միկի հայտարությունները։ Զուգահեռաբար, ուրեմն եվրոպացի լիդերները, այսպես Ալիևին հասկացրեցին, ասեն, մենք էս կճանաչենք, բայց պայմանով, եթե դու ուրեմն գնաս մեր օրակարգով, ոչ թե գնաս պատերազմի, այլ գնաս խաղաղության։ Եվ սա կարծում եմ ват միտք չէ, այսինքն այն որովհետեւ մենք այդու ամենայնիվ բանակցային հարթակ պետք է լինելու եւ հենց նույն Հայաստանի ձեռնտու չի, որ հիմա եվրոպական լիդերները խորը փիչացնեն հարավերենությունները Ալիևին եւ իտալբերություն մեզ, որը օրը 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 մեջ արի տենք տալի Ալիևի բանակցություններից փախնելու, այս դեպքում մենք ունենք հակառակ իրավիճակ, երբ որ եվրոպական լիդերը փորձում են լիդերները փորձում են Ալիևին ելել բանակցությունների, որը մեզ համար լավ է հետևաբար ես կարծում եմ որ Ալիևին այսպես մի հատ շոյեցին, փոփոշալեցին, բայց պայմանով որ գա ու հիմա այս հանդիպումը շատ կարևորային չի որ ես ենթադրում եմ որ կփորձեն հանդիպում ստանալ, ասենք, Բրյուսելում կամ Վաշինգտոնում։ Ինչի չլինի, ենթադրում եմ որ Ալիևի հանդեպ գնահատականները կարողա ավելի կոշտանալ, հաստկանալ։ Հիմա Եվրոպան ակնհայտորեն, ըստ որում այստեղ հետաքրքրականը որ ԱՄՆ-ն ավելի կոշտ դիրքորոշում է պահում շատ է ճիշտ կոմբայն։ Եվրոպան փորձում է շանս տալ Ալիևի։ Իմա տեսնենք, դեր քննարկումներին կա, տեսնենք ինչ կլինի։ Այդս ներքաղաղական իրավիճակից մի քիչ խոսենք։ Մենք անդրադարձել ենք հնարավոր տարբերակներին, հաջորդ ընտրությունների հա կոմբինացիաներին, գտեինք որ էլիտանց ձգտում կար հինու նորի մրցակցություն ստեղծել Քոչարյանականների հետ, ո կամ հաճախտակ Քոչարյանականները իրենց ռոքսի ուժի հետ արդեն որոշել են ով է դիման նոր ինֆորմացիա օթում կախված հա ինչպես ասում էր ժամանակին պարոն Վարչապետը օթում կախած լուրերով հիմալ սեր Սարգսյանի ուժերն են իրենց պրոքսի ուժը առաջ մղում պրոքսի հա վարչապետի տեխնացում իմջելոց մի քանի ուժերի մասին է խոսքը ով կարծես թե ժամանակից շուտ որըսի չթողնեն նոր ժողովրդավարական ուժեր ձևավորվեն սկսում են քաղաքական դաշտը լցնել այդ իրենց պրոքսիներով ռուսերեն ասած ռեյաժներիներով հա թակնված սերժական կամ քոչարենական ուժերով օրինակ դու մեր ժողովրդավարական ուժերը չոր կամ շատերի այդ հարցաշույցներ են կանում եւ ես եւ դու բոլորին ճանաչում ես ի՞նչ խնդիրներ ես տեսնում միավորվելու ի՞նչա որ ժամանակը քիչա մնացել իսկ որպես քաղաքական ուժ ձևավորվի լուրջ ինստիտուտներ պետք է սկսան աշխատել բայց մենք տեսնում ենք որ կարծես թե բացի ցանկությունից որը որ ասենք խոսքում է ուրիշ քայլեր դերևես չկան իմոթ օրինակ artan սկսում է մոտ, որնակ, հարցեր առաջանալ Աrcuk չեն ուշանում դրաները, ես հիմա ժողովթի վրա կան ուժերիմ ասեմ ասում։ Ինչո՞ս մտածում ես սուղությամբ, ինչ կարծիք ունես։ Ես լյուվին համոզեն եմ քեզ այդ ուշանում են, որովհետեվ քեզ անկես ասեմ չեմ ծած այդի, բայց ես βέρջի էս այդ բովանդակությամբ մեր ընկերներից մեկի այդ դեպքը զրույց ունեցա, գաղափարակից ընկերներից մեկի այդ խոսեցինք։ Ես հիմս այդույն բանն եյի ասում։ Ասպետուկ մնալու եք լուսանցք։ Դես ինչ հատը տեղի ունենում, հա, մեկը ասում է, ես չեմ ուզում գնամ քաղաքականություն, չեմ ցեմ ցանկանում, հա, լավ, ասենք, ասում եմ, անգամ մեզ են էլի այդտեղ կոչ են անում, ասում են, ալի դար վարչապետ, չգիտեմ ալի, բայց մենք է, այդ իրավունքը նախ չունենք, որտեղ մենք Հայաստանում չենք ապրում։ Երկրորդն էլ այոyի դեդ որոշես այդպիսի բան անես, պետքա տեղապողվես, Հայաստան ապրես, պայքարես դուրսգած միտինգներից, այս ուտեսցուցը, չգիտեմ, եւ այլ եւ այլ, ցնասդես այդ ամբողջ թողողով, հա բանավեճերով եւ այլն։ Չէ, 5 տարի պետք է անդեղ աբրաց լինեն, չէ՞։ Այո։ Այո։ Եվ այս պարագայում հա, այսինքն այս պարագայում, ասենք մենք որ շատել ուզենանք, ասենք առաջիկա 5 տարին այə ուրեմն մեզ պետք կլինի որpiece 5 տարի հետո եթե անգամ վաղը տեղափոխվենք 5 տարի հետո նոր կարողանանք։ Իսկ եթե խոսքը աջակցության մասին է, այնա ես էլ դու եմ մենք պատրաստ ենք ժողովրդավարական եւ ուրեմն դեպի ասենք արևմուտք գծող եւ պետությունը նորմալ տեխնոլոգիական զարգացած պետություն ուրեմն կառոցող ուժերի իդ ուժերին աջակցել։ Այսինքն այս աջակց տես առումով տարբերությունը շատ մեծ չկա մենք այնտեղ ենք թե այստեղ ենք, հա գլոբալ որտեվ եթե մենք որևէ պաշտոնի չենք հավակնում որ մ, եւ այլն այսինքն գլոբալ իրենց համար տարբերություն չկա։ Դե՞ հաբար ես անգամ ասում եմ, ասում եմ, ինչի այդպես մի միավորում չեք ստեղծում որ մեզել ասենք դրսում բնակող դեմոկրատական ուժերին էլ տակ հնարավորություն որ սի մենք բոլորով մենք էլ աջակցենք եւ դուք կարողanak լուսանցում չմնալ որտեվ շատ վտանգավոր է։ Այո, ինչպես տեսնում ես։ Եվ դա գիտես նորմալ է, դա նորմալ է, դա կանխատեսելի է, այսինքն ինքնանորմալ է բացը yes շեխունչեմ ես ասել էր հա այհարկի որովհետեւ ում ձեռնա ռեսուրսները մայրաջան հայաստանում փողը ում ձեռքն է մի հատ նայ դա քոչարյան սր լեոն այո եւ բնականաբար դես էլ պետք է լինի այդպես էլ պետք է լիներ իսկով պետք ագր դու գիտես քաղաքական կուսակցություն պահելը հեշտ չի պիար տարածել հերոստատեսությունը ում ձեռքն է էի վերջում հիմա տես հետեւաբար դես ինչ շրջանակա նույն հը 1-ը դես ինչ շրջանակա պատտում isut esles ինչ որ նոր երիտասարդ կամ ինչ որ բան ուշ է դեմից մի երկու բան արեցին այտո հանու ճշմարտության պետք է ասենք այն դեմից ինչ որ ուժերը որ ստեղծել իրան իրանս մարգինալացրեցին ցավոք սրտի հա այն ամենասկզբից որ հեղապություն է եղավ ինչ որ ուժեր փորձեցին նոր եւ այլն այլն այտո շատ արագ մարգինալացան որը որտեղ փախավ etela էլի խնդրեմ ցավոք սրտի մենք այդ կուլտուրան չունենք մենք միջևերջ գաղափարի համար պայքարելու այսպես քաղաքական ուղղորդիչներ էլի մարդիկ Սերգեյ Սարկսյանի ժամանակ ախալ երկար տարիներ կամ Ռոբերտ Քոչարյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի մտնում էին քաղաքականություն հարստանալու համար հասկանում ես հարստանալու համար հիմա իրանք պետք է մտնեն աշխատาวարձով ապրելու պետությունը իրենց երեխաների ին սերունների ասենք նորմալ եւ բարեկեցիկ վիճակում թողնել իսկ այդ Պետությունը բարեկեցիկ վիճակում թողելու երեխաներ, սերուտներ իրancs համար է քաշ փող չի հասկանում ես։ Կ Ու ի՞նչ թողեն, ասենք, հիմա մտածում ես մենք բարեկեցիկ, բան սենց է, սենց շոշափվումա չէ։ Ինչ թողեն, բա ի՞նչ անենք, հասկանում ես։ Եթե աբար ցավոք սրտի մենք դեռ շատ աճելու տեղ ունենք, շատ-շատ է սառնով քաղաքական կուլտուրայ։ Մինչև այդ մինչև մեքսը հասկանա գու որ մենք իրավունք չունենք մեր երեխի ապագան ամեն մի թափթուքի չի դերասանք կապիկների թողելու որոնք ակնհայտորեն որոնց էլ հիմա տեսում են ակնհայտորեն գովազդ են անում ակնհայտորեն PR են անում հա արհեստական թե եւ այլ եւ այլ եւ պատրաստում են հաջորդ ընտրությունների եւ ելի այո ինչ որ պրոքսիներ եւ այլ եւ այլ դա նույնպես ըստ спеցիալ լինելու է հսպացիլինելու է եւ ինչեւ մեր հասարակության մեջ այկտիվ երիտասարդությունը գաղապարական այն հատվածը չմիավորվի եւ այլ հիմա մենք ունենք չունենք ունենք ինչ որ մի հատված որոնք մեր այդ ինչ որ ճափով ասենք մի քիչ մի քիչ շատ մի քիչ քիչ գաղապարակից են ճիշտ է հիմա այդ ուժերը ունեն միավորվելու խնդիր որբիսի միավորեն իրենց կարողությունները եւ կարողանան միասնական գնալ ընտրությունների և դեմ, այսինքն էսպահիդրությամբ իրացի շատերը ցավոք սրտի։ Անկալվում են կամ որոպես ексպերտներ կամ որոպես Փաշինյանի աջակիցներ, այսպես դա այնպես, հա։ Ցավոք սրտի։ Հիմա մենք շատ լավ գիտենք, որ իրենք էլ երբեմն ստիպված, ասենք չէ, կամ ցանկանալով նախկինների վերադարձից վախենալով իրենք են դա նշում շատ ժամանակա եթե ներում իրենք չեն գնում որոշ, ասենք չեն ուզում, կա չեն գնում հստակ, անդի մադիր կերpart ձերբերելու ճանապարով, որ այ մենք դեմ ենք Փաշինյանի այս քաղաքականությանը դեմենքes գործողություններին պետք է արվի այսպես, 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 հա ու մենք սկսում ենք մեր պայքարը, ակտիվ միավորվում ենք եւ այլն։ Այստեղ նախ կաambիցիաները, ցavոք սրտի, դուք գիտես հայերի ambիցիաները, դա մի, մի առանձին գիրք կա լա գրել հայկական ambիցիաների մաս։ Բայց նորից եմ ասում, ես ես վերջից խոսացվում ինձ էլ էի ծածրում, ասում էին որ լուսածքում կմնակի վերջը։ Տեսեք, պրոքսիներ են աճաստում, ֆինանսավորում են տարբեր տեսակի ճաշակի, ըստ մակարդակի, հասկանում ե՞ս ասենք չի գիտեմ տարիքային ասենք հա չգիտեմ 18 պլյուսը 18 մինուսը է եւ այլն ամեն ինչ կա բայց այդ$` հարցը հետեւյալն է որ այն այդ ցավոք սրտի ռեսուրսները նրանց ձեռքն է իսկ գաղափարական միավորում եល մենք չենք տեսնում բայց մենք պետք է մի բան հասկանանք pedutyunə թողը ընդ որում հիշի մի բան Սերս Սարգսյանին Լևոնտեր Պետրոսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին а ուրեմն իրանք իրանք դեռես շարունակում են իրաց ուզածին հասնել իրանք երբեք պետք չի եղել ինտելեկտուալ իշխանություն երբեք որտեղ ցանկացած ինտելեկտուալ իշխանություն գալու դեպքում տեսնելով թե ինչ արվել կամ մի քիչ խելացի կառավարելու դեպքում իրանք բոլորը կհիտնեն բանտում բարզա չէ դրա համար որըսի լինի կառավարելի ամեն ինչ իրենց համար իրանք պետք է իշխանություն որը IQ-ն մինուս 998-ից չի անցնի։ Ցավոք սրտի, այդ է իրավիճակը։ Հիմա եթե այդ քիչ թե շատ ինտելեկտուալ, ինտելեկտուալ, ասենք, լիբերալ, դեմոկրատ մասն չի միավորվում եւ Հայաստանում օրակարգ չի ստեղծում, բնականաբար գիտես ովքեր են օգտվելու առից։ Ցավոք սրտի, էսա իրավիճակը այո լուսանսկում մնալու խնդիր կա եւ ես շատ հուսով եմ որ իրենք պետքա մի բան հասկանան նավանի ճակատագիրը տեսնելով որ իրանք պետքա հասկանան որ այն այն հարուստ փող ունեցողները աստված մի հրասի տապալվելու ձեփքում իրանք փախնելու են ասենք սերժիկը գնա փեսու մոտ չգիտեմ լեոնը տղու մոտ դե քո ճանա գիտես կանտալեր ունի, տեղեր ունի, չգնամ։ Գնա Աֆրիկայում սաֆարիում, ասենք, երবি ասա բան ունի կա գուցե էլի, ասենք, այմ սաֆարի մեջտեղը երկու արգանի բան ունի կառուցած։ Գնստի ամեն կենթանիներին կխփի ընդ այդից իր հավարավեսա, ֆեսի գարաբեր արա չգիտեմ։ Այո, YouTube ալիք վարի, որո՞ն YouTube ալիք վարիա։ Ուզեմ ասեմ, ամեն մեկը տեղ ունի գնալու, բայց տեղը դու, ախր, դու դու պետքա դες ճակատագիրը, դες зерքը վերցնել։ Մենք դες օկնում ենք ինչպես կարողանում ենք, հա, ասենք դրսից։ Բայց ձեր ճակատագիրը դուք պետք է վերցնեք 809-ը շատ արագ։ Այո, ես հասկանում եմ որ դուք եлек զոնա կոմֆորտի մեջ ընկել, տարիներ շառնակ եւ այլն, բայց պետքա դուրս գա, որովհետեի թե ինտելեկտուալ, քիչ թե շատ ասենք կարող ուժերը չեն միավորվում եւ չեն վերցնում իշխանությունը իրենց, այսինքն կամ գոնե պայքարել իշխանությանը, գոնե ազգային ժողովուն տեղ ունենալ, քաղաքական դաշտում ու դաշտի վրա ազդելու հույսով, հասկանու՞մ այդ այդ արդին չգիտեմ։ Ստացվում է հələ ուշադրություն դարձրու։ Ստացվում է ինչա լինում, ուրեմն ըստ էության այն ուժերը, որոնք քիչ թե շատ այսօր պետք են Հայաստանը ոտքի կանգնացնելու համար, իրենք կամ էքսպերտ են հանդես գալիս։ 4 տարին ես նրանց մի մասը ընդհանրապես դուրս եմ մնում ընդդրություններից, ընդհանրապես դուրս եմ մնում։ Ուրեմն 4 տարի է, 5 տարի է, 5 տարի է իմ անցուր։ Մի մասը դուրս եմ մնում ընդդրություններից մի masse չի միավորվում առանձին առանձին գնում է եւ կարծես թե տպավորությունա որ ամեն անգամ կամ կամ ամեն անգամ դեկարացի մի անգամ սխալվես դաս քաղես երկրորդ անգամ սխալվես դաս քաղես բայց ի՞նչ մոտ տպավորությունա որ հենց այդպես էլ արվում է հատուկ որ պիսի վերջում подписи պատկեր լինի հա որովհետեւ ամեն ինչ արմը ռուսական գործակալական ցանցի կողմից հա այդ չմիավորվել է միմյանց մեջ վեց քչերը գցել է եւ այլն ես պես ասեմ հա ինչ որ ամբիցիաներ առաջ տանել է եւ այլն ամեն ինչ արմը որովհետեւ այդ միավորումը չլինի որովհետեւ այդ մարտիկ չհայտնվեն խորհրդարանում եւ հայաստան որ որ որտեղ գտես ինչա խորհրդարանը ստեղության պահանջար կա ես նայում ես խորհրդանին տեսնում ես ընդք դու հասկանում ես այս պետության մեջ ինչ պահան որովհետեւ իենք ժողովրդի ինտերալներն են հիմա այդ արክրական բանը ասեմ քեզ Մենք էլ ենք խոսում եք, չէ՞, վեկտրի փոփոխության անդրադաշտյան մասի, բայց մենք խորթանի պատկեր են։ Որտեղ է զուndեղ վեկտրի փոփոխության անդրադաշտը տեսնում։ Դա կարող է մենք հիմա, ասենք, հավ հասարակությունը բանա, բայց դա դասի համար խնդիր է։ Հիմա էլ էլի անսեր, անդեմ բիսեքսուալների են քաղաքական աջեսնում, հələ որ, որոնք հետո 1-ը, գիտես, չէ, անսեր քաղաքական բիսեքսուալները, վերջում միշտ mass-based-ի <small> <small> են դուզ գալիս։ Այդ գիտես, այդ այդ որպես կանոն է, էլի արդեն։ Հիմա ուրեմն, ինչ իրանք ստանան, այսինքն պատկեր, որ երբոր կա պետք լինի, ասենք, ուրեմն խաղալ մի քիչ արև մտամ, այդ մի քիչ արև մտամ, այդ խաղան, երբոր պետք է լինի խաղալ ռուսամետ, դե էդը խաղալը պետք չգիտես արդեն, սիկ, չես, սիրով, ջիգյարով, ասма, ածսեյ դուշի գերչին շրջանում խոսույթում հաջացել է որ ռուսաստանը կարող է ուղղակի արճակատման գնալ հայաստանի հետ։ Ինչպե՞ս վերաբերվում այս խոսույթին եւ ի՞նչ տարբերակներ ասեցտում արճակատման, ասենք, ի՞նչ ռեսուրսումի ռուսաստանը որբիսի գնա արճակատման հայաստանի հետ։ Տես, այստեղ շատ վտանգավոր մի հատ իրավիճակ կա։ Նա ես մենք բոլորս մտածում ենք որ դա մենա տրամբանականն է, չէ՞։ Ճիշտ է խոսենք որ Ադրբեջանը ան կսպասի միջև Թրամփի ընտրությանը, որտեղ Ռուսաստանը, երբ որ գնում է արջակատման, մենք հասկանում ենք, չէ՞, որ ինքը պրոքսի Ալիևի միջոցով է գնալու, ասկա իր պրոքսի Ալիևի միջոցով է գնալու։ Հիմա տես ի՞նչ խնդիր ունենք մենք այստեղ։ Բայց մենք մի հատ շատ կարևոր հանգամանք ենք բաց թողում։ Եթե Իրանը գնում է Վաբակ, այսինքն Իրանը մի բան է հասկանում, որ եթե հիմա Ադրբեջանը Ռուսաստանը, ասկա Ռուսաստանը Ադրբեջանի միջոցով տես Թուրքիան էլ արդեն չկա այս ամենի շուրջ։ դու տեսնում ես ինքեւի, հա՞։ Հայտարարում են, որ մենք Ամերիկայի հետ կարգավորում ենք բերհարաբերություններ։ Եգիպտոսի հետ կարգավորում են հարաբերություններ, Ունաստանի հետ կարգավորում են հարաբերություններ, Սաուդյան Արաբիա հետ փորձում են կարգավորել հարաբերություններ, այսինքն ըստ էության գնում է ամերիկյան օրակարգում։ Սկսեց քելոկ պահելինան հասկանալով որ խոնի լուրջ խնդիրն է, այսինքն ամերիկան արդեն չէ մեր համար կարևոր մի բան, հա՞։ ցավոք սրտի եկամիա Թուրքիա չեզոքացրեց իսկ մեր իշխանությունները շարունակում են զբաղվել անբարոյական արտաքին քաղաքականությամբ։ Այսինքն Թուրքիան չի զգոհացած որ 3:32-ը ջարդիի դի նրապես ողնաշարը, հա, մերոնք վարչապետը ասում է տարածաշրջանացումն տարած է մեր խնդիրների լուծումը եւ այլն։ Դա այս տարածաշրջանացումը դա ռուսական նարատիվ է։ Ռուս-իրանական նարատիվ է, ասենք, համ եսպահին Իਵੇਂք թե կузունեն իրար մեջ տարաձայնություններ, բայց իրանք, գիտես այդ ո՞րն է, Ադրբեջան, Ռուսաստան, Իրան ունեն տարաձայնություններ։ Իրանք կոնսենսուս են գտել տարաձայն շրջանացում։ Այդ մի բանի շուրջ կամ, ասում եմ, հետո ոնց որըս ինչ կպոկենք էս Հայաստանից։ Այդի թողենք հետո։ Հիմա берեք տարաձայն շրջանացնենք էս Հայաստանը, ար, արևմուտքին հանենք դուրս, հետո կորոշենք որո՞նց Հայաստանից ինչը պոկերու։ Բայց եթե դուս մի բան ասեմ, ես քեզ ես օրինակ մտածում եի, որ ես էլ այդ միտքը շատ եմ ասել եւ դա ամենահավանականն է, որ Ադրբեջանը սпасելու է Թրամփին, ոնց որպեսզի ասեմ։ Ա արի հասկանանք, որ անգամ կարող է չսպասի այլ ընտրություններին։ Օրինակ եթե փոլերը սեպտեմբերին արձանագրեն, որ Թրամփը 17 կետով առաջա Բայդենից, այդտեղ սпасելու բանը չկա, հասկանալի է, չէ՞։ 17 կետը դու here comes անգամ ուտ կետը դու երկու ամսում կարողա չկարողանաս։ Ժամանակն էլ ्तारվա եղանակնալ հարմարա։ Հ հասկան, men ես միշտ ասել եմ, սա է սեպտեմբերից վախենում։ Արտենցյանցը ցած ստարվա սեպտեմբերից վախեր, հատկապես եթե որ Ամերիկայում ընտրություններ, հա, պետք է ասա ճիշտ են գանենք, ճիշտ հասկանանք։ Բայց ուրեմն մենք բաց ենք թողում մի կարևոր հանգամանք։ Եսի մերեկ վայլում էլ սա ագնարկեցի, դեռ շատ բարձրացած, կամ մոտ մի քիչ ալի բարձր կասեմ, հա։ Տես, եթե Իրանը սատարում է հարցակման օրակարգին, գնալով Վաբանկ՝ մտածելով որ ինքը այսպես միանգամից եւ Արաք կստանա Հայաստ մի անգամից Հայաստանը կգցի դերբանը եւ դրանով կապահովագրի արևմուտքի դուրս մղմանը տարածաշրջանում ցավոք սրտի մենք այստեղ կարող ենք կանալ պատերազմը շատ ավելի շուտ ինչու Իրանը կարող է աչք փակի որ Ռուսաստանն ու Ադրբեջանը հարցակվեն Հայաստան Ադրբեջանը Ռուսաստանի Доброе въпросакви Хайастани վրա։ Իս դուք տեսնում ես Իրանի ակնարկները արդեն։ Մենք պատրաստ ենք ապահովելու անվտանգությունը ռազմավարական մակարդակով տարածաշրջանում։ Փակում են Հնդկաստանից էկոզենի ճանապարհը։ Էս ամենը ի՞նչ է, պատահական չի։ Հայաստանի Մերգրիգորյանը դուզիքի պես վազելով գնում է այնտեղ 3 միլիարդ, առեստուրը 600 քանի միլիոնը նախորդ տարի պակասել է 12%ով գնումա պայմանագիր ա կնքում որ 600 միլիոնից արդի 3 միլիարդ կարած բաց դրես 1 տարվա մեջ ոնց է ցարկելու կամ ոնց է լի կամ կամ անկարի է թե 1 տարի չի Ինչ է սա նշանակում։ Գու էլի սխեման է ռուսական սանկցիաների շուրջ։ Իհարկե, որբիցի Հայաստանի հիմտ է, ասենք, որ ասեմ, եթե դա իրականում Իրանից չէ ներկայացում, ասենք կամ Իրանական, ասենք անորակ ապրանքները, զիբիլիի ինչու՞մես կարմիկ, այսքան չգիտեմ, դու ինչու՞մես դա չես իհսում, ասենք, իեւ որ վերել Իրանական զիբիլը լծրել էին Հայաստան։ Այդ դեպքում ասենք իրանք պետքա փակեն չինականը, որովհետև Իրանական, ասենք, ապրանքը փախավ Հայաստանից, երբ որպեսզի չինականը հասկանում եմ։ Հիմա կամ պետք է զորով բերեն լցնեն յուրանական, ասենք, անորակ ապրանքը Հայաստան, իսկ չի պատքայացնում, դա դա абսուրդ է, հասկանում եմ։ Ուրեմն, որովհետեւ անգամ իհարկանից բերելով դավելի թանկ ապրանք ապրանքը, ասենք, եթե դու չինաստանից ես բերում Հայաստանը, կա ես չգիտեմ դու այդ ավելի շատ գիտես ինչն է։ Ես ավելի շատ ça համարում եմ, բան, կեղծ նարատիվ կեղծ հայտարարություն, կեղծ պայմանագիր, ինչու? Որովհետեւ եթե դու չես բերում գազ, ես դու Իրանից հիմա ամենակարևոր առաջի մի բանը պետք է ապեն։ Իրանը ոչ տեխնոլոգիական տնտեսություն ա, ոչ ես իմ ինչ ունի, որ դու կարո՞ն ես բերես, հա։ Զենքը parzom էլի պրոբլեմ կունենան կարևմուտքի հետ։ դու կարո՞ն ես բերես մի բան, գազ։ Եթե դու գազը չես բերում Իրանից, ասենք, հա, և այդ բայց եթե հիմա եթե SPOIN 625-ը ոչ է սարկում 3 միլիարդ։ Հետևաբար ս խոփելու համար, որբիսի ոչ մի բիզնեսմեն ասի, ալավեսըստեղ 3 միլիարդի մի արժեքտուն են կանել ու ուր գնան, կհասնեն կարև ութքի, բարձրացնեն ապրանքի որակը, մեզ պետք է եւ այլն։ Այսինքն փոխանակ դու հիմա այս ամենից յանիս կո տնտեսությունը դիվերսիֆիկացնես 100 շուկաներ դեպի դեպի 100 շուկաներ դեպի զարգացած տեխնոլոգիական բարձր մակարդակի որ նաևքո ազգաբնակչության համար կո շուկա արժեի համար ասենք հա ուրեմն բարձրորակ ապրանք ապ ու սնունդ ապահովես տարբեր տեսակի հա ոչ վնասակար նյութերով ինչ որ ստանդարտների են դու գնում ես եւ ես պահին 3 միլի, ասենք, ա, մի հատ պայմանական դեսկան կոմիրանից, որի պարագայով քո դիվերսիֆիկացիան դնում ես վտանգի տակ ուղակի։ Եթե ոչ թե անգամ եթե սա իրականացնեն, մարաջ ջան, ի՞նչ է ստացվում։ դու ռուսաստանի կախվածության այդ մեկտեղ, ձերքից վերում նաեւ Իրանից տնտեսական կախվածություն, իսկ ինչը դառնում է, որ դու երկու հայտարակ վտանգավոր, հայտարակ վտանգավոր դիկտատորական պետոցա, բռնապետական երկրներից ու նաեւ տնտեսական կախվածություն սա էสนը շանակում։ Հիմա շատերը, այսպես, Հայաստանում շատերը ասեն, օրինակ, ընդված բան են, դուրս չի գալի, որ ես Իրանի մասին, այսպես, բայց մեկ էլ քիչ ճշմարտությունն ենք։ Մենք հասկանանք, ով է Իրանը այսօր աշխարհում։ Ինչ է իրենց ներկայացնում այդ Իրանը եւ ինչ է ուզում այդ Իրանը։ Եկեք մեր հեքիաթների չհավանանք, որ Իրանը մեր ցիրուն աչքերի համար մեզ ուզում է պաշտպանի։ Հիմա էստեղ շատ բան է գալի, նոր բարձա գալի, տես։ Իրանը ակնհայտորեն վերջի իր պահվածքով այդ ռեժիմը գնում է որ ինքը ոչ մի կեր չի ուզում, տա Վրաստանն էլ արդեն եվրամիության անդամ դեկլարացրել, չգիտես ինչի Վրաստանից չեմ պահանջում տարածաշրջանացում, բախենում են, կամ չեն ասում, այ դու որ ես ՆԱՏՕ-ն Բերլին տարածաշրջան։ Վրաստանը ասում ո՞նց մտնեմ ՆԱՏՕ, ոչ մեկ զին չի անում։ Վրաստանը ասում գնում եվրամիություն, ոչ մեկ զին չի անում։ Հայաստանը Ֆրանսիայից զենք է առնում, ասում են եվրոպական դիտորդա Անզեմ դերադիտակով Բերլին կանգնացնում, հիստերիա է Իրանում, չգիտեմ Ռուսաստանում եւ այլ եւ այլ Էդպես չի, էդպես չի։ Եվ կան ապացույցներ հայացքի պատգամավորի Իրանի parlamenti։ Բարձ ասաց Իրանին դուր չեն գալի եվրոպական դիտորդները դուր չեն գալիս։ Չի ուզում Իրանը այդտեղ եվրոպական։ Իրանը այդտեղ ուզում է սեփական զորքը։ Այ այդ ժամանակ Իրանը ռուսների հետ ուրիշ ձև խոսա։ Հիմա էստեղ վաբանկ կարող։ Գնա վաբանկ դեջը, որնա վաբանկը։ Հարցակվում է Ադրբեջանը։ Եթե Հայաստանը չի կարողանում աջակցում վեր, ի՞նչ անում։ Դիւումա Իրանին, ճիշտ է, ասում է՝ Բարի փրկի։ Իրանը bon saparkum zorka mtsnuma megri։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Իրանը վերելյա զորքը մեգրի, բայց ես ցավոք սրտի մի բան պետք է ասեմ։ Հայաստանի ինքը Ադրբեջանի դեմ չի գնալու, ինքը Ադրբեջանին փշիփշի անելու, հังստացնելու համար Հայաստանից այլ տարածք դերազիջելու։ Կամ ասելու այն ինչ գրավել ես քոննա որպեսի մենք բոլորը սպարս հասկանանք, Իրանը એમ պետությունը չի, Իրանում կա ադրբեջանական առրելի լոբի, վերնախավում կան բազմաթիվ ադրբեջանցիներ, խառնամուստություններ։ Որպեսի մենք պարս հասկանանք, թե ով է Իրանը։ Մենք հիմա ոչ թե նախ ժամ նախորոս զկուշացնում, Իրանից հեռուիゃ պետք է, Իրանից պետք է մնալ, ասենք, ճափավոր դիստանցիայի վրա, լավ հարաբերություններ միշտ պահպանել, Իրանին պետք է հավաստիացնել, որ երբեք, որևէ բaragայում մենք ձեր դեմ չենք գնա, երբեք մեք տիպայինն ուրենք իրար փոխাদার շահերը միշտ մնան։ Ես քեզանից արդեն գազ եմ գնում։ Էլիտտ ընտեսությունը զարգացնենք, դե շինարական ծրագիրեն կարևոր տվել Սյունիկոն որ սարկեն։ Ու պատոսություն տվեցի։ Դրանից ավել ի՞նչ էք ուզում տակ Իրանին։ Ի՞նչ էք ուզում անել Իրանի դրանից ավել։ Ուզում եք գալ ձեր գլխին, ասենք, չգիտեմ։ Ըն ոչ որ 5-րդ դարում, ասենք, գալիս էին ուզում էին ձեզ ու դرحمن հեթանոս սարկեն, ասենք, դուրներդ գալիս է։ Ի՞նչ էք ուզում արածելն եք Իրանի կամ շահաբասը որ ուրեմն մեծ գաղտ կազմակերպեց հայերի եւ դեմոգրաֆիկ ապատկերը փոխեց տարածաշրջանում փոխեց այ իդեպ հետաքրական մի բան ուրը շահաբասի գաղտից հետո Իրանի ուրեմն շահի Հայաստան տարածաշրջանում թուրքերը սկսեցին այլ ավելի մեծ թափով ճնշել հայերին եւ դու դու կնկատես որ դրանից հետո իրենցեցին ավելի արագ տարածվել եւ մեր հողերում տա Իրանի ղերներ, հա, որը ուղղակի երիշմաց 300.000 հայի գախտ կազմակերպés միանգամից։ Դե, եթե դու միաժամանակ 300.000 հայ էս հանուց տարածքներից, բնականաբար Ադրբեջան թաթ այն ժամանակ բաքվական թաթարներն էին, պետքա մտնեին այդ տարածքները վերցնեին, բնակվեին, մտնեին, հա, եւ այլն։ Ու հետաքրական է, որ հենց այդ գախտից մի որոշ ժամանակ հետո սկսում է արդեն ավելի մեծ հայտնել, ասենք հայ ադրբեջանական քոչվը, դե ադրբեջան չի եղը, այդ թաթարական այդ բախումներ, հա ևալ։ Եվ այս իրավիճակում մենք պետք է հասկանանք, արդյոք Իրանը հասկանում է, որ այս պահն է, կայլա թուլտալ Ադրբեջանը մտնի, իրենք Հայաստանի դիմումի հիման վրա զորք մցնեն Պղբը, որից հետո իրենք Ադրբեջանից հետ կբարիշեն Հայաստանի միուս տարածքների հաշվին, եւ այդ ցավոք սրտի էս սցենարը մենք չենք կարող դەسել։ Այսինքն հիմա ենք կանխատեսում, որ EPC-ի բան նարավոր է Որովհետև Իրանը խոսում է եւ իրենք չեն թագցնում որ իրանք հաստակ մեզ ասում են ուզում եք ձեր այսինքն ամբողջ իրաստողատակը հետա ուզում եք մեզ ձեր անվտանգությունը։ Ձեզ Հնդկաստանից ձենք պետք չի։ Ձեզ պետք է պարսկական զորքը դեղ, ասենք Իրանի իսլամական հեղապողության կորպուսի զինվորները այնտեղ կանգնած։ Անտեղի մեր terrorist-ներնա ձեզ պետք։ Ուզում եք պաշտպանեք ձեր անվտանգությունը։ Եկեք մենք պաշտպանենք ձեր անվտանգությունը։ Ցավոք սրտի մենք տեսնում ենք այս հենց զենքի դադարեցումը նաև գլխավորապես հայտեմ որտեղ Իրանը մուրակար կա փոխվի հստակ որակար կա փոխվի իրենք գնալով ավելի շատ են հանգստանում արևմուտքի մուտքից եւ երմով ցավոքսը դեռ իրանք ունեն լիարժեք կոնսենսուս եւ ապենին ասեմ Ալիևի Հերետրաբանության, սրացումն ու լկտիացումը վերջին շրջանի հենց Իրանի դիրքորոշման դétel կապված է։ Գուցե դու ի՞նչ համազան ես։ Համազանը ասած իր չէին կանխատեսում, չէին կանխատեսում, որ որտեղ ուրիշ քաղաքականություներ Երևանից եւ ցավոք սրտի հենց Երևանի քաղաքականությունը թույլ տվեց որըստի Իրանում փոխվի դիրքորոշումը։ Իմ մտքով նույնիսկ չէր կարող անցնել, որ այդ աստիճան հայաստանի իշխանությունների քաղաքականությունը կարող է փոխել Իրանի ձգտումները ռեգիոնում։ Նույնիսկ Սերժ Սարգսյանը որ ղեկավարով Հայաստանի ղեկավարներ նույնիսկ նա կարողանում էր ողնել, ասենք, Իրանի հետ հարաբերությունները ճիշտ են կաղապարի մեջ, հա եթե կարելի է այդպես ասել, բայց հիմա տեսնում ենք, որ թերավորները շատացել են, Հայաստանի իշխանությունները միակ ուղին, որը որ գա դեպի արևմուտք չն պատրաստվում օկտագորցելու եւ այդ դրավորները քանի գնան իրենց հaretroբանությունը yeah. պետք է ավելի խստանա, պետք դարնա, է ավելի ռադիկալ դառնա մտահոգիչ է ճիշտն ասած է սմնը։ Դες շփաթ, ելի եւս մի իրադարձություն, վահան քերոփյանի հրաժարականը, նրա հանդեպ դատական այդ երկու ամսով տնային կալանքը։ Ինչո՞ս կարծում հորնակ կան տարբեր դարձիկներ, որ սա վերջինը չէ, լինելու է մի շարք նման գործողություններ, чиновниկների դեմ, որ սա իշխանությունների աննարա որ նոր ռազմավարության դրսևորում է։ Ինչս մտածում։ Ես մտածում որ իրանք ստիպված հանվեցին, որովհետև իրանք շորթավորություն են խաղում։ Էս է, արանքում մնալու համար իրանք պետք է արևմուտքին հաղmozեն, որ կաշառակերություն չկա։ Ես ասեմ, Վահան Քերոփյանի հանելը, այսինքն քանի որ մենք որպես այդ քիչին արդեն շատ ենք ճնշում կողքից, փաստեր, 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 դա իրանք իմիջի վրա հազտում է։ Իսկ մեզ լսում են այսին, կանք կանք, կա� ասում են նաև դեսպանատները, հա, որովհետեւ մենք ինֆլուենսերենք որոշակի առումով մեր աուդիտորին ես դրա մասացի այնիչոր մենք կարողացանք կանեն, ես իմ հետևորդներին եմ դրա մասնորակացնում։ Ես հիմա կարամ ասենք խոսամ, ոնց որ ու դու կարաս անգամ-անգամ խոսքի ձևը կապունի, թե դու ով ես, ինչպես ես ներկայացնում, հա, դու կարաս ճիշտ բաներ ասես, բայց այն կամ կամ չգիտեմ, ստի հետ խառը ասես եւ այդ պարագայում, ասենք, բնականաբար քեզ լուրջ չեն ընդունի։ Եսoverline մաքսիմալ փորձել եմ հստակ աշխատանք կատարել մաքսիմալ։ Մարիջան, ամենայն անկեղծությամբ քեզ մի բան ասեմ։ Ուրեմն, เอ่อ, anyfor ես ես ունեմ երի տեղեկություններ, ողակի այնոր ասում եմ, հենց հասկանամ ինչ են անում։ Ասում է որ վարչությունը էկոնոմիկայի նախարարության կողմից միլիոններ ཐապ կտած կողացած, միլիարդներ։ Միլիարդներ դրամով, միլիարդներ ཐապ կտած, դա միլիոնավոր դոլարներ է։ Միլիարդներ ཐապ կտած կატաստրոֆիկ վիճակա կատաստրոֆիկ եւ այդ չի գիտեմ թե ինչ են այդ այդ ինտենսիվ այգիներից բռնած ջերմոցներից մարաթոն դու չես պատկերացնի ինչ թվեր ու ինչ ինչ փողեր ա ֆռացել եւ ինչ ինչքան ինչքան ճարաշահում կա այդ ամենի մեջ եւ 4 նավահանգիստը որը ավանտյուրա ա դես և լաստանավը որ խոստացվեցի վերջում լաստանավ չէին ցարգը լաստանավ առաջարկեցին որըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըըը սուրտա չեն կարող գնան ճանապարհը եւ այլն ասենք նախ համայնքապետրի լրիվ նախկին ՀՀԿ կաններ թքած ունեն ամեն ինչը նույն ձեւի շ라운ակվում է հիմա elkp-իական նաչոկովը եւ այս ամենին չ հուսահատեսնում ե ուղակի շատ ասում ես ասում այն ինչ որ ես ստանում եմ ես դրա 10%-ը չեմ տալի որովհետեի սա նախ կխելագարվեմ այդքանը ուղակի միայնակ չեմ հասցնում երկրորդը էլ պետք է մի բան հասկանալ այո ես ընտրում եմ ամենայն կարևորագույնը ասում եմ որ փորձենք ձկանը գլխից բռնել էլի հիմա ինչի բռնեցին ամերիկան ենք ամենաանմեղ ամենաանշար գործով տարան հիմա արդեն իմ համար արդեն հասկանել ե я դառնու թե այս պատմության խաղության նոխազո ովա սիներջի տնորենը նախարար որի որ, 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 որ պովածան ստուգումները արել եւ չգիտես ինչի պովածտ ստուգումներից հետո որտեղ բազմաթիվ հայտարակ խախտումներ են գտել, իրանք որոշում են քրական գործ հարուցել ամենա ան այն որ ասմա չգիտեմ, մի հատ գործով որ ամենա փոքր ծավալի գործերից է, որտեղ քաշարքի գումարը այս անգամ եղել ամենա փոքրներից է եւ որտեղ չգիտես ինչի մեկել Ալեն Սիմոնյանի եղբոր դիննա հայտնվում, հա? Ես դեռ ես կարամ տեսնում իրենց քաղաքական ինչ որ նպատակը։ Սկզբնական առնել Սիմոնյանի քղորքինը, ըը ուրեմն մտտում է քրյական պատասխանատվություն կրելու պատնագիտակ։ Հետևաբար, այս գործը կարող է երկար ձգվի, հասկանում եմ ես չէ։ Թե մարտես կարո՞ղ է մարտի ամեկին պետքա երկա։ Կարո՞ղ է մարտի ամեկը լավ չի բահել իրանքամ ինչ որ բաներն ասես, չես կարաս։ Դեռoverline այսպես։ Երկրորդը, դե՞ս ինչ արեցին։ Բռնեցին սիներջի տնորենին, դրեցին կալանքի տակ, իսկ այն մարտը, որ ես ամենիցի գլխին կան տրանային Կա կանան։ Лав հասկացա կանանց ազատել եք։ կան Ինչի է սիներգիի տնորին եւ մի երկու գյուղնախարության աշխատակից, որոնք հյարաման կատարող են, ոնց որ ասում եմ, ես չեմ ուզում անմեղության կանխավարկածը խախտեմ ոչ մեկի, բայց գլոբալ, ասենք այդ տղաների մասին ես մի քիչ հետաքրքրվեցի, նրանցից մեկի բարագուն, որ հաստատ ասում են, ասում են, այդ տղան ընդհանրապես, ասենք, շատ վարձով ապրող, ասենք, եւ այլն, էլի։ Հիմա ուզում ասեմ, այս իրավիճակում չգիտես ինչի իշխանությունը գնում է ֆարս Ինչիա սիներջի տնօրինու նստած Քերոփյանը տնային կալանքի տակ։ Ուրեմն կամ նրանենք է տնային կալանք տակ, բայց ամենակարևորը, ես որ գիտեմ Չարաշահումների ծավալը, դա է հասարակ բան ասեմ քիս, ամեն ինչ հայտնի է, ամեն ինչ հայտնի է։ Այսօր նախարություն նստած amı մարտ, ըստ էության ինքն է կատարում նախարարը դախարի պարտականություններից բացին, որի հետ Քերոփյանը իրականացրել է Սարսապելի մի բան։ Պատկածում էս գումար են հատկացրել, տենդեր են հայտարարել մի բանի համար, որը արդեն 6 տարի գույություն ունի։ Փաճառվում մենք ծաղիկություն ունի, ասենք դու այդ բանը կարաս գնաս է, չարես, առնես, այդ ճարես առնես, ասենք որպես բան։ Ասենք պատկերացու պատվաստանյութը։ Ագրարային համասարանը հայտարում են տենդեր։ Մի քանի մի 100 միլիոն դրամի ուզում են ստեղծել մի բան, որը արդեն վաճառվում է, ստեղծված է։ Կամ ասում է, բանը, ես դե ընդհանրակը չեմ հոգնի վերելուց այդ ապարանի լեռնադաուկային այդ բանը ավանը որ պետքա սարկին հա կուրշավելի սարկողին չեն տալի այո այնտեղ ներդրողն է լա ռուսահայի որոշակի արմատ այսինքն երբ մի քանի երկրում ունի այսինքն կարելի ասել Սարկիսյան ռուսային բիզնեսմեն է բայց ինքը বেরում է կուրշավելը սարկող ընկերությունը ուրեմն լուրջ նպատակ ունի չէ ուրեմն ուրեմն ասենք թե եթե եկա ֆրանսիական ընկերությունը մասնագետներով վերում է այնտեղ սարկիը բայց կառուբեն գրիգորյան որը որ գիտես են, դասական տիպիկ ռուսահայ օլիգարխն այն որ սարկեմ, ծախեմ, էժանովառնեմ, թանգով ծախեմ վիճակն է, այլ էս տիպի։ Ասումա ինքը արդեն գյուղի, տենդր, այդ գյուղի մածքից տարածքը դրելին տենդեր, մրցույթը հայտարարված, պետք է այդ տարածքում սարկվի։ Մրցույթը ով որ հախտումն էստանով սարկելու իրավունք։ Ու, ու պարզվում է, որ մրցույթի կողմերից մեկը արդեն այդ տարածքից իրանց ասելով տարածքա գնել։ Բայցիկան ասումա եթե մենք մյուսին տայինք, ինքը պետք է գա Ռուբեն Գրիգորյանից տարածք կգներ տարածել որ նարթի ու նստած մտածում եմ ասում եմ ի՞նչ ասեց վուուտա էսպես լինում սխեման բացադրեք ես հասկանամ ո՞ց է դուք տենդերի դրում մի տարած որ արդեն mass-ան վաճառված է կամ ամբողջությամբ չգիտեմ վաճառված է տենդերի գողերից մեկին կարաս ինձ բացատրես ես չեմ կարա իսկ ինձ բացատրում են ասում են արմեն ջան դուք չգիտես այդ տարածքները նախորդի իմանալով որ տենդերիա դրվելու այժնով առնվել է հասկանում ես հետո թանկով տենդերից կողմերից մեկին վարճարվել է հետո կարիվորը թանկով առել է տենդերն է տվել են նրան իսկ ֆրանսիացին ասում է նա ոչ մի բան չի կարող ցելու մի հատ ճոպանուղիա գցելու մի վොරոժանը կոտը կախեցի տարածքում ասենք մի երկու հատ ինչ որ ձևական բանան իմ երկու հատից հյուրանոց բան կառուցի այդ տարածքը դնա հյուրանոցի կառուցելուց մասնակցի դերը տարածքը մի քանի տարի հետո տես պահի թթու դնի ու բանան շատ թանկ վաճարի այսինքն լավ ներդրում է այն է ժան առավ քան կաճրելու է։ Բոլորը ամեն մեկը իր բանը։ Հիմա դու podcast-ում ես ճոր նավահանգստի մասին, ասենք հավաստիացմեն, ասենք դու ամենափոքր գործերն ես ասենք բռնել տվել էլի ասենք, ես podcast-նի։ Լաստանավի հետ կապած քանի միլիոն դոլար հատկացրեցին, ոչ թե Լաստանավը մարդը խაფելա կոնտեյներային նավը տրամադրել, ընդ որում ոչ թե եվրոպաներում դիվերսիֆիկացնելու բիզնեսը հայերի, այլ որபிսի ոչ թե լարսով ապրանք կտանեն Ռուսաստան։ Այլ բաթումից նավառասից, այսինքն, հիմա մեկը կարա բացադրի, ասենք, այդ այդ բա փողը վատնում չի, բա դա ի՞նչ է։ Բայց ի՞նչ թե ելն է դնա։ Նախ լաստանա, նախ բիզնեսմենները հայ բացադրում են, ասում են դուք մեզ դայաղ եք անում կոնտեյներային, նայավ։ Դուք լրացիչ գումար եք ծախսեք ինձ վրա դնա։ Ինձ զրըտալին իմ տրակը մտնի իմ բեռնատարը մտնի լաստանավի մեջ, կանգնի, հենց լաստանավը կանգնում է, իմ բեռնատարը քշելով դուրս կան տանեմ կանգնեցնեմ։ Եթե ես կոնտեյները հանում, դատարկում եմ այտոնդից կոնտեյները, դա ծախս է լրացուցիչ, որը արդեն առանց այդելին վրա ցանցանստում։ Իրանք са ներկայացրեցին խափեության, որ այ լաստանավը կբազմազանեցնի մեր տնտեսությունը, լոգիստիկան եւ այլն։ Իրականում ինչ արեցին, բեռնեցին մի հատ լաստանավ դրեցին, տես, աշհադրություն դարձրու։ Ուրեմն նույն մարշուտի վրա, նույն։ Հիմա եթե քաղաքական նպատակներով Ռուսաստանը փակում է Լարսը, ինչա Լովորոսիսը չի փակելու, ասելա չէ քաղաքական է միայն Լարսի անցակետը, բարձր չէ՞ որ Ռուսիստներա փակելու։ Դե հիմա դու պատկացու՞մ ի՞նչ խախփություննա։ Միլիոնավոր դոլարներա վերցրել պետությունից Լաստանավա փոխատուցելու համար։ Իրականում նույն ճանապարհով, նույն երկիր տանելու համար։ Բնականաբար չեն օգտվելու, ասումա չօգտվեցին։ Բայց ընդ որում առաջին գումարը երբ որ սպառվել է երկրորդը պետք է օգտեն։ Այդ ժամանակ ասելա, ի՞նչ է արդարացնում է Իրանը դրանից։ Երկրորդի ավարտի ժամանակ արդեն ասելա, ի՞նչ է արդարացնում։ Լսեք, կոռուպցիա պոզով փոճով է լինում։ Այսինքն, էլ ասում է, էլ չեմ ասում, ասենք այդ այդ այս sense կեղծ փուչիկ ծրագրեր է գցել որ կարան ասենք որոշները կարող էին փուչիկ չլնեին։ Եվ միլիոններ են աշխատել։ Ասում են, ո՞ր բաժին, ո՞ր վարչություն մտնում ես, ցապտած միլիարդավոր դրամներ են անցնելու։ Եվ Իրան, ինչ որ 300 քանի միլիոն, ասենք, օբանի համար տարել են ինչ որ քրեական գործերալ։ Պարտադրում են, չէ։ Ես հիմա դա հումոր էի վերացում, ասում եի հատուկ են արել, որ այն բոլոր կոնկրետ թեմաները, որ դու քննադատում ես, հանկարծ չհամընկնի դրանա, որ չասեք, մենք ճիշտ էինք, մի հատ լրիվ ուրիշ թեմայով ընտարել։ Սա հումոր է իհարկե։ Գիտես ինչ նա հավշեցնում, որ տես կան ինվեստորներ, բայց միակ ինվեստորը, որ Զանգեզուրում պետք է լիներ դամուլսարներ, ամուլսարը բոլորով միասին դա չրծին մեղել համարեցին, հա չկա, բայց ուրիշ ռեգիոններում դեռ ինչոջ ինվեստիցիոն պրոյեկտներ կա։ Ուրիշ հարց էի ուզում խոսել Վարթենիսում այդ ակցիաները որ տեղի ունեցան, դու մեղրի պահով մեղրեցիների շահերը պաշտպանեցի, կո առողջության հաշվին, այսպես ասեմ, հիշում եք այդ հարցակումները կո նը գործվում։ Նիհըք դատապորտում ենք, որովհետև չի կարելի մարդկանց կարծիք հայտնելու համար նման բուլինգի ընտրել։ Վարթենիսի պատմությունը, կարծես թե Վարթենիսը նոր ողրի է դառնում, հա։ Իսկ միգուցե կան այլ նման սահմանամերց ռեգիոններ, որ այսպես կամած-կամած որոշ ինստանցիաներ տեղափոխում են դբի հայաստանի խորքը։ Ինչու է դարձել սս կապը։ Միգուցե ինչ որ բանկը Ադրբեջանի հետ, որ մենք չգիտենք։ Դե տես, ես իրոք չեմ չեմ ցանկանում։ Ահա բան Ամուսալը Ջերմուկի մոտ է։ Ամուսալը հիմա կարծես թե ողել են աշխاتی, բայց այնտեղ մի հատ ռոբլեմ կա ասեմ քեզ։ Ամոսարի յենթակառուցվածների կառուցման խնդիր ունի շատ կարևոր, հա, ասենք չգիտեմ, դե ոսկու զուլարանին եւ այլն եւ այլն։ Քանի որ Մհեր Գրիգորյանը Արշենի Վեստ բանկին, Կապելա Մոսարի փողերը եւ Եվրասիական Ռուս-Ղազախական բանկին, այդ փողերը միտումնավոր ուշացնում են, իսկ միակ մոտիկ բան զուլարանը որ կամ խելամիտ, որ կարա ու տվի, դա բանին, ռուսներիննա Սյունիկում, ասես կա Ստիփանց, քանի դեռ դրանց փողերը չի, ասում է փողերը հatkastnelu խնդիր կա եւ այլն եւ այլն а եւ բնականաբար չգիտեմ այս ինչքան կթե ի՞նչ պիտի լինի, ինչ ինչ պարտադրեն լամուսարին, բայց արդեն պատեն պահում իրաց ու երևում է նկատերի։ Ա ինչ վերաբերվում է ուրեմն տես հիմա հա, Հարաբաղից 100.000 մարդ եկավ Արցախից։ Ա ուրեմն համանամեր շրջաններում պետքա ստեղծվեին արտակարգ պայմաններ ու այդ մարդիկ մնակվեին այնտեղ։ Ա նորմալ պայմաններ կամ հիմա գոնե ինչ հապար մի բան անհասկանալի ինչու դես որ եկ դպրոցը փակվում է ասենք չի գիտեմ ինչ որ միտեղ որտեղ լավ դպրոցի չի ասեմ հիմա Վարտենիսից էլ հա այնտեղ էլ եզը ինձ էլ գրեցին Սիսիանից էլ հիմա իմ ճարտասեմ իրանք իրանք ես ես իրանք հղճացել եմ ես ճուզեցա այսպես բան անեմ թողեցի դեսնեմ ես հարցը մոց գրուցեմ բայց ասեմքի շատ տեղերից է եկել այս առանա մերձ որ սահմանամերձ եւ այլն Ես եմ հասկանալ տրամաբանությունը։ Այդ օպտիմալացումը լսել են, լավ չեն լսել, հա։ Հիմա, ուրեմն, եթե դու չես կարողանում ճանապարհ, ասենք եթե մարտ, ասենք, չգիտեմ, պետք է 60-70 կիլոմետր կա։ Лав, ասենք 10 կիլոմետր հասկացան, ամեն օր կադաստր չես գնում։ 15, լավ, mինչև 20 կիլոմետր հասկացան, հա, եւ այլն։ Մի քիչ էստեղի ես չեմ ուզում շատ բան անան։ Կադաստրը այնպես չի, որ դու ասենք ընդալեք 1000-ից մեկ կարող է, եթե դու գործ չես անում, տան առուցախի алып այդտեղ կամ աշխար գույքը ասեն կադաստր չես գնալու, էլի շուշուտ։ Հա։ Եվ այստեղ կամի բան, հա, բայց հաշվի առնենք որ զմերային պայմաններով կարող մարդու շտապ պետք է։ Եթե Ես այսն հնարավորություն չունեմ, թե ճանապարհները, ասենք, անանցանելիゃ դառնում իչոր պահի։ Դու հասկանում ես, ասենք, դիհերձարան չունես։ Ես էստեղ դրա մասը, այսինքն այդ մարտիկ 60-70 կմ-ը ո՞ս են կտրել ու անանցանելի ճանապարհներով գնան եւ այլն։ Այսինքն խոսքը սրա մասին է, ուրեմն եւ բացի դրանից մի կարևոր բանը կա։ Կադաստր նշանակում է մի քանի աշխատատեղ։ Շատ ճիշտ բայց նշանակում եմ, կանի աշխատATP։ Եթե մենք սկսում ենք հանել, բնականից այդ տարածքը սկսում է տարած ամայանալ, հասկանում եմ, ոնց է։ Մի բան եպակասես, մի բան եպակասես։ Այդտեղ առանց դettel մարդիկ շատ քիչ են ապրում։ Հետևաբար մենք ça նաև message-ա, երբ որ հանում ենք։ Այդ վարչապետներն էլ են, որ իրենց արտենեսին անդրադարձավ ցույց տալով, թե իբր բան վարդ կամ թենքներ, թե ինքներ թե իսկո Կառնապանեն։ Իբրտե իրան ծարվին ծաղրում են։ Բա կադաստրը վարտեսունա փակ, վարտեսին են լինք դատարկի։ կա, Այո, կարող եմ xsi չի իմանամ։ Դուք ուզում կասետ, ու մեն, կույր, պտ, ե, հավատան, դուք եք ասեք որ մենք ծես քույր պիտի քուրօրեն պիտի հավատանք։ Ես դուք մայր Գրիգորյան եք пахում, ես ես այն ծամենի ինչ կհավատամ։ Ամեն ինչ։ Քանի իթեղ մայր Գրիգորյան նստած ես, ամեն ինչի հավատում եմ։ Ու մի Սուրբ Ծեվածեի, Գևոր։ Ինչ կմեկ ինչի պետք է հավատանք։ Մենք ծեր գործերին պետք է հավատանք, թե ծեր խոսքեր 18-ի 19-ի թվականին գրված, որը այսպես պահում են, որտեղ ակնհայտ այնտեղ դողատակերով ես բացատրում եմ, բայց իմ սատարման բանը։ Ես շատ լավ գիտեմ ինչա կատարում։ Եթե րանք կառավարությունը կազում անկան որ նայես կտեսնես ինչա կատարվում։ Այդ երրապետությունը կամ երրամիածնությունը, որը աշադինես, դու կտեսնես ինչա կատարվում։ Հասկանում ես։ Կառավարությունը դեմք չու, կառավարության կազում արդեն ասա անկան ասում է խառը կանաչի վիճակը։ Տարբեր, ասենք կենտրոններ ուժեր եւ այլն չգիտեմի ինչի զբաղկածաց, որ այդ կառավարությունը չի կարող միասնական կոնկրետ հայանպաստ քաղաքականություն բան չի կարող սպասի։ Չի կարող որովհետեւ արդեն ներսից ենքան ներդրված մարդիկ կան ամեն մեկը իր շահերով եւ այլ եւ այլ։ Դա абսուրտ է։ Հիմա Ես չգիտեմ իրանք ինչ են ուզում անեն անկեղծ։ Ենվորը ես ի սկզբանե ասել եմ, եթե դուք չեք ուզում դատարկի, եթե դուք չեք անում set, դուք հանում եք ուբեկտներ, זրկում եք աշխատատեղերից, չգիտեմ, սպանդանոց չեք սարքում, դրատեսչությունը մերնում է, եւ այլն, այսպես էլ ձևակերպում հարցը։ Իրավունք ունեմ մտածել, իրավունք ունեմ չէ մտածել։ Այսինքն ես եմ շատ բան չեմ հասկանում, ասենք, մարդը տեսնում է, որ ես կամ հասկամաս դուրս է բերվում, դատարան, բան, եւ այլն, տարածքը պետք չի, չէ։ Հետ Իսկ նիման բոչ ասացի գաղափարը սա էր։ Գործ արեք, տղեր, գործ արեք։ Մենք էլ տեսնենք, որ դուք գործ եք անում, որ մենք համոզվենք, որ ձեր նպատակը այոչ թե այն է, որ չկասկածենք, որ դուք ինչ-որ բան ինչ-որ 1 կետ պայմանավորվել եք։ Տես, հիմա դու ինձ հարց ես տալի եւ կոմոդ բնական կասկածած։ Չէ, եթե դու ինձ հարց ես տալի, ուրեմն դու էլ կհամար ուզում ես ճարձ, չէ՞ այդ հարցի պատասխանը։ Հիմա դու հերվիս նստած մարտից, ոչ ոք եւ ես։ Կոմոդ էս քաղաքականությունը հարցերը առաջացն Ուրեմն իրանք պետքա է ոնց է անեն։ Եզրափակելով էս հարցը, որ ոչ ի մոտ, ոչ կոմորտ, էս ոլորտից հարցեր չառաջանա։ Որ մենք իմանանք, որ սահմանամերս գյուղերը հատկապես, սահմանամեր շրջանները հատկապես, այնպիսի ուշադրության են արժանանում, որբիսի ընդդեմ դրան, որտեղ սահմանամեր շրջաններում շատ բնակչությունը դա պետության անվտանգությունն է։ Սահմանամեր շրջանների զարգացվածությունը դա պետության անվտանգությունն է այո Օլմանդ բազմոց թեմաներ քննարկեցինք բայց ելի շատ թեմաներ դուրս մնաց դա ինչ փորձենք հաջորդ հանդիպանը ավելի շատ թեմաներ ներգրավել շնորհակալ եմ ժամանակ գդար իսկ նա մելիսարանը կգնահատի եւ լայքերի եւ նյութը կիսվելով սոցիալական ցանցերում ավելի շատ մեր հայրենակիցներ կիմանան իմ ու քո կարծիքների մասին շնորհակալ եմ եւ ամենաբարիք նմանապես ես եմ շնորհակալ